ազգային ժողովի պատգամավոր Լուսինե Բադալյան, խոսքս ուղում եմ քեզ, զուտ ուզում եմ ձեր հիշողությունը հիմա կհարմացնեմ, կմիացնեմ մի հատ վիդեո, որտեղ որտեղ խոնարհում եք Թուրքի առաջ, Թուրքի ուշադրություն, մեր Թուրք թշնամիների առաջ, ու ուզում եք մոտենաք իրանց. Լուսինե Դավաճան, Լուսինե Դավաճան, Լուսինե Դավաճան. Լուլուն Լուսինե Բադալյանը նշեց, որ ուզում ա խոնարհվի Թուրքի առաջ. Դավաճան, Լուսինե Դավաճան. Լուսինե Դավաճան, Լուսինե Դավաճան, Լուսինե Դավաճան, Լուսինե Դավաճան. Հիշեցնեմ, հենց նոր տեսահյուսան մեջ նույն ինքը Լուլուն Լուսինե Բադալյանը նշեց, որ ուզում ա խոնարհվի Թուրքի առաջ. Այն Թուրքի, որի դեմ մեր տղեկը 45 օր կռիվ տվեցին, այն Թուրքի, որը ձեր